տարբերություն դրվեց կամ արտահայտության է փոխած, ստացվում է, որ պետ աշխատողների դեպքում սահմանադրությունը չի գործում, եւ երկրորդ հարցը նույն կոնտեքստում հասկանալ ու եկեք երեք առաջնորդից սկսենք։ Ես գիտեմ, թե դուք ինչ եք մտածել նման դարձնալը։ Ամենայնպես շատ ազնվում անդորջ ես Երևան, եթե պոցեմ այսօր արդեն ակնեմ մի օրենքի վերաբերյալ, որը Սամարակը մատանում, չէ դա գիտեք, որ Սամարակը մատանում, եթե որևէ հաց վերաբերյալ, ախապես պարձիք է արդայքը, դա նրա պաշտոնակություն պայտան կարվերան։ Այնպես որ եթե դուք ինձ ավար դիվերսիա եք նախապես պաստոն, կարող եք ինչ-որ բան ասել, բայց իրականում ես չեմ բացառում, որ այդ հարցը նորից դիմում կլինի, որովհետև քաղաքականները ասում են, ուսումնասիրել են և համապատասխան արձագանք կլինի դատարանի արձագանքը, դատարանի նախագահը առանցած ես ուսումնասիրել քրեության ու այլ բացիկ չի արդեն այդ թեմայի վերաբերյալ համարապես ես որևէ հարցի արդյունք չեմ պատասխանի, նկատի ունենալով ես այդ պատասխանը, իսկ եթե վերաբերվում է մեր դիրքորոշման հարցերը, ես բոլորին խորհուրդ եմ տվել առաջնորդել Շահումյանների կողմից առաջարկված այս ուղղությամբ, որ այդ որոշումը անհրաժեշտ է երեք անգամ կարգավորված, որովհետև շատ հաճախ նույնիսկ նույն մարդը, որը փորձում է ինչ-որտեղ ստվերել այդ որոշումը, հաջորդ օրը այդ որոշումը որոշակ բացած, պայքարում ուզում է պայքարել անում այդ որոշման իրականացմանը։ Իրականության մեջ այդ որոշումը բազմաշերտի շատ խորն է և խելամիտ իրացնելու պարագայում ես վստահ եմ, որ ընտրի արդարությունները տգտնորեն։ Բացի նրանից անտարվ է մեզ կդիմ են թե չեն դիմում, մենք պարտավոր ենք մեր որոշման կատարման վիճակին անդրադառնալ։ Ես ստեղծել եմ մարդու աշխատանքային խումբ, որը նախապատրաստական աշխատանք է տանում, և մենք տարեկան արդյունքներով որոշումների դատարման, տարեկան առողջության մեջ կանրադառնալ և փորձենք ներկայացնել մեր պատկերացման ապրիլի 2-ին պատմական վճարը, ապրիլին մինչև այդ ամփոփումը հրապարակ։